Տեր, քո կամքի զորության ու մեծությանը։ Հավատում եմ, Տեր, երբ որ մարդը համաձայնվում է քո կամքի հետ, զորություններ են լինում, Տեր։ Երբ որ Հիսուս դու համաձայնվեցիր Հայրասո կամքի հետ, զորություններ, ազդեցություն մեծ կերպով սկսվեց։ Մինչև այդ, Տեր, դու հորդորում էիր աշակերտներին ահոթել, բայց երբ որ հռչակվեց մեկ կամք, դու նրանց ասեցիր քնեք։ Քո մեկ խոսքի զինվորները մեջքի վրա վայր ընկան, որովհետև այլևս դու, որպես երկրորդ Ադամ, համաձայնվեցիր հոր կամքի հետ, օրինակ թողելով ինձ և բոլոր այսօր լսողներին։ Քո կամքը բարի է, Տեր, քո կամքը խիստ հաճելի է ու կատարյալ է։ Երանի այն մարդուն, որ քո կամքը սիրեց, երանի այն մարդուն, որ քո կամքը փնտրեց, երանի այն մարդուն, որ իր կամքից հրաժարվելով քոնը վերցրեց, երանելի այն մարդը ու այն մարդու բոլոր կյանքի ուղին ու ճանապարը, որ քո կամքին վստահեց, որ քո կամքով ապրեց, խոսեց, լսեց ու վարվեց, կամքդ սուրբ է, կամքդ փառավոր է, կամքդ սքանչելի է, ու քո կամքն է այսօրվա ծառայությունը, Տեր, հրճակում եմ, դավանում եմ ու ճանապարհ եմ հարթում հոգիների, սրտերի համար, որ կլսեն այսօր քո խոսքը, որը մուրճ է հենց այսօր, խոսքդ մուրճ է շատ կրապաշտությունների, սնահավատությունների համար, սխալ պաշտամունքների համար, ու այդ խոսքիդ մուրճը կքանդի այդ ամենը։ Թող այսօր քանդվեն սխալ պաշտամունքները, թող այսօր քանդվեն ազգիս վրայից կրապաշտությունները ու սնահավատությունները, թող այսօր ազգիս վրայից ուղակի քանդվեն մոլորությունները, մոլորության ձայներն ու սերմերը չորանան Հիսուսի անունով, թող իսկապես խոսքը տարածվի և ամեն մոլորություն հետ շպրտվի, թող կենդանի Աստված դու ճանաչվես ու պաշտվես, որ չաստվածները մեր երկիրը լքեն Հիսուսի փառավոր անունով։ Կամքիդ համաձայն այսօր քո խոսքը պիտի փոխանցեմ, Տեր, կամքիդ համաձայն այսօր քո անունով պիտի աղոթեմ հիվանդների վրա, Տեր, կամքիդ համաձայն այսօր ամեն սիրտ, որը ցավակյալ է, սկավոր է, տարապյալ է, պիտի հրճակեն մխիթարությունդ, ողորմությունդ ու աստվածային ուրախությունդ։ Կամքիդ համաձայն տուր ինձ զորություն ու խոսք, քո խոսքը փոխանցելու ամենայն պատասխանատվությամբ և սրբությամբ։ Թող Տեր օրհնի քեզ, քույրս, եղբայրս, և Աստծո բարի կամքը ինձ և քեզ վրա այսօր կատարվի, Հիսուսի թագավորական ու փառավորյալ անունից աղոթեցի, ամեն, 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 ամեն։ Փառքը մեր Տիրոջը, սիրելիներ, թող իսկապես այսօր օրը լինի Տիրոջ խոսքը, շինություն մեր մեջ, իրական աստվածային հաճելի շինություն կառուցելու, թող Աստված մեր մեջ օտար, սխալ, ինքնակամ, մարդկային, մարմնավոր շինությունները, որ այնքան ծանր են արդեն դարձել դրա պատերը, այնքան են հաստացել ու լայնացել, երբեմն դժվարանում ենք հավատալ, որ այս սովորությունը, բնավորությունը, բնությունը, կերպը, ժառանգած հորից ու մորից ինչ որ մի բան, որը ճիշտ չէ, որ Աստուն հաճելի չէ, դժվար է հավատալ, որ այդ կառույցները կքանդվի։ Բայց ես ուզում եմ քեզ վստահաբար ասել, Հիսուսի անունով սխալ կառույցները կարող են այսօր քանդվել։ Միայն թե ուզես, միայն թե համաձայնվես, միայն թե հավատաս, սխալ կառույցները կքանդվեն։ Եթե այսօր խոսքի վրա կառուցես քո հավատքը և ոչ թե հասկացողության, Տիրոջը խոսքի վրա կառուցես քո ամբողջ հավատքը և ոչ թե քո փորձառության, Տիրոջ խոսքը որպես մուրճ կգա քո կյանք, և այդ մուրճը չի խնայի քո մեջ եղած ամենը, ինչ որ անգամ սիրում ես, եթե համաձայնվել ես Տիրոջը կամքը լինելու։ Աստված իմ, թող իմ մեջ անգամ այն իմ սիրելին, միգուցե չգիտեմ, իմ ինչ որ մի այսպես հոբի դարձած մի ինչ որ ընթացքը, զբաղմունքը, կերպը, խաղը կյանքի, եթե քո կամքի համաձայն չէ, ես համաձայն եմ, որ դու մաքրես, ես համաձայն եմ, որ իսկապես այսօր այդ ամենը թողեմ քո անունի ու փառքի համար։ Խոսքիս հորդորը հետևյալն է, որ եթե դու կհամաձայնվես, Հիսուս կքանդի սխալ կառույցները և կկառուցի այն, ինչ որ ինքն է հարմար տեսել, այն, ինչ որ ինքն է ուսում, թող Տիրոջը կամքը լինի իմ կամքից ու քո կամքից ավելի բարձր, ով կասի ամեն, Հիսուսի անունով։ Եվ այսօր խոսելու նյութը ու թեման շատ պարզ է, սիրելիներ, այսօր ուզում ենք խոսել սնահավատությունների մասին, սխալ պաշտամունքներ, սնահավատություններ, թարիսմաններ, պաշտամունքի ձևեր ու կերպեր, որը
Այնքան նման է, թվում է թե նույն է, բայց այդ ամենը հակառակորդի խաղն է, եւ նաեւ անեցքի ճանապարհ, որ մեր կյանքի մեջ բերում է կործանում, քույր երեխայք։ Տիրոջը խոսքը մեզ պարզ ասում է, որ կենթանի Աստված, արարիչ Աստված, մի կարծեք, որ պետք է պաշտվի մարդու ձեռքով շինած կերպերի, կառույցների ու որոշված ընթացքների մեջ կամ ծրագրերի մեջ։ Աստված, կենթանի Աստված, պաշտվում է ու կպաշտվի քո հոգու եւ սրտի մեջ։ Այնքան պարզ է տիրոջը պաշտելը, այնքան հստակ է տիրոջը երկրպագելը, որ մենք կարող ենք բարթացնել այնքան, որ խճճենք ու այլևս ելքը չգտնենք դուրս գալ։ Մեր ազգը, մեր երկիրը, որի տուժվածն ենք այսօր ես եւ դու, այն ամեն կուրքերը, սխալ պաշտամունքները, անգամ այս օրերի մեջ, այս խնդիրների մեջ, պայթունավտանգ իրավիճակի մեջ, պատերազմական որպես երկիր լինելու մեջ, մենք այդ ամենը դեռ շարունակում ենք անել, շարունակում ենք դեռ կրակի պաշտամունքները, շարունակում ենք դեռ ինչ-որ սովորություններ, ինտերնետով, համացանցով, գուշակություններ, ինչ որ մեկերի համար իսկապես գումարով անգամ թարիսմաններ վաճառել ու առաքել։ Վերջերս լսեցի, որ այսօր մեծ գրոհ է սկսել, ինչպես որ Աստված համացանցի միջոցով շատերին տվել է փրկություն ու տալիս է եւ ազատագրում, այդպես էլ հակառակորդը, կրկնօրինակելով այս ամենը, պատճենահանելով, իր ծառաներին է բերել համացանցի մեջ, որպիսի գուշակեն, որպիսի թուխտուգիր անեն համացանցով։ Եվ շատերը նայելուց ասում են, ինչ արժե այդ հաջողություն բերող թարիսմանը, ոնց ձեր բերենք այդ բիզնեսը փրկող թարիսմանը, ու մարդիկ վճարում են դրամներ, որպիսի ինչ-որ կերպ իրենց կյանքը բերեն օրհնությանը կամ վերջապես հավասարակշռության մեջ։ Մի խափվեք, այդ ամենը ձեր համաձայնությունը, նրանց դիմելը, նրանց իսկապես լսելը, հոժարակամ ընդունելը բացված դուռ ու դարպաս է ձեր կյանք հակառակորդի համար։ Բացված դուռ է, որ հակառակորդը իրավունք ստացավ ձեր տված հենց իրավունքով։ Դուք տվեցիք ձեր սրտի դրանը բալանին, ասիք, երբ կուզես, ինչպես կուզես, ում հետ կուզես, արի։ Այդ ամենը դուք արեցիք հենց այսպես, դիմելով նրա ծառաներին։ Այո, հենց այդպես, նրա ծառաներին։ Ես Հիսուսի ծառան եմ, նրա ստրուկն եմ, նրանք ում ծառան են, թող խոսեն ու դավանեն։ Ուրեմն, Գործ կարաքելոց 17-րդ գլուխ 24-26 համար այսպես է ասում. Այն Աստված, որ աշխարհքս և ամեն բան, որ նրանով կա, նա արավ, նա երկինք երկրիս տերը լինելով, ձեռագործ տաճարներում չէ բնակվում, ոչ էլ մարդկանց ձեռքով է պաշտվում, իբր թե մի բանի կարոտ է, չէ որ նա է ամենին կյանք ու շունչ տվողը և ամեն բան անողը, հալելույա։ Եվ նա մեկ մարդու այրունից բոլոր ազգերը ստեղծեց, որ երկրի բոլոր երեսի վրա բնակվեն որոշված ժամանակներ։ Ես շփոթմունք չեմ, պատահականություն չեմ, Տերս որոշել էր իմ ժամանակը ծնվելու, աշխարհ գալու։ Նրանց, այսինքն մեզ, բնակության սաղմաններ հաստատեց, որպիսի ասուն խնդրեն ու փնտրեն։ Ահա քո ստեղծվելու նպատակը, ահա քո իսկապես լինելու պատճառը այս երկրի վրա։ Եվ ինչ է ասում, ասում է, որ նա է ամենի շունչ և կյանք տվողը, ինչպես ձեզանից ոմանք կարծում են, մարդու ձեռքով պաշտվում է, իբր մի բանի կարոտ է կամ ձեր սարքած տաճարների մեջ է, չէ որ նա է մեծ Աստված, կենթանի Աստված, արքա արքաների և իսկապես Տերը Տերերի, չէ որ նա է արարիչը, չէ որ նա է ստեղծիչը։ Այստեղ Պողոս Առաքյալը վկայում է հույներին, այն ժամանակի մեջ ամենաիմաստուններին, որ Հռոմը տիրեց աշխարհը իր սրով, և հույները տիրեցին աշխարհը իրենց փիլիսոփայությամբ և մշակույթով։ Եվ Պողոս այս խոսքեր ասեց Հունաստանում, այն հրապարակում, որտեղ միայն նոր բաներ ու փիլիսոփայություններ են ուզում լսել։ Եվ Պողոսն ասում է, ձեր ազգի մեջ գտա մի արձան, որի վրա գրված էր անծանոթ ասուն, դուք որ առանց ճանաչելու եք պաշտում, ես նրան եմ ձեզ ներկայացնում, որ ձեռագործ տաճարներում, քարերի մեջ, սրբապատկերների մեջ չի բնակվում։ Ավելին, ասեմ, սրա համար միգուցե ուղղակի այս ամենով քո դուրը չգամ, բայց կասեմ, Աստված խաչերի մեջ էլ չի բնակվում։
խաչքարերի եւ երկաթե խաչերի մեջ դրանք ընդամենը ներկայացնում են մեր քրիստոնյական արժեքը, որ մենք պաշտում ենք նրան, ով խաչվեց խաչի վրա, ով մահացավ խաչի վրա։ Մեր եկեղեցաշենքերում նույնպես խաչեր կան, դրանով ներկայացնելու, որ մեր Տերը խաչի վրա մահացավ ինձ եւ քեզ համար, բայց խաչի առաջ ծունկ չեմ ծրում, խաչից ակնկալիք չեմ ունենում, որովհետեւ Աստված գարշում է նման բաներից։ Աստված զզվում է կուրքերից, արձաններից, կառույցներից, որի մեջ իրեն է կուզում փնտրել, չէ՞ որ նա այնտեղ չէ, ում ես ման գալիս, չէ՞ որ այս ամենը ինքնախապեյություն է։ Մեծ է ավելի նրանց հանցանքը, ովքեր մեզ կապում են նման արձանների, քարերի, փայտերի և երկաթների հետ։ Տերը թող ողորմի մեր ազգը, որպեսզի Աստված ողորմություն անելով մեր ազգը ճանաչի հոգի Աստծո, կենթանի Աստծուն, տանը նստած, դաշտում, աշխատանքի վայրում, ուր էլ որ լինես, Աստված նույն է, ու Աստված ամեն տեղ, ամեն ժամանակ, հենց ինքը նույն Աստվածն է։ Նա ճարում ավելի զորավոր չէ, նա խաչերի մեջ իսկապես բնակվողը չէ, նա սրբապատկերների մեջ ապրող Աստվածը չէ, նա քո մեջ է ուզում ապրել, թույլ կտաս, կուզես, կհամաձայնվես, այսօր ամբողջ ուսուցումը կամ պատգամը հենց սա է, կուրքեր, ամբողջ ընթացքը կուրքեր, սխալ պաշտամունքներ, կուզեմ ուշադրությամբ լսեք, միգուցե ինչ-որ մեկի հետ կիսվեք այս ուղի եթերը, ու նրանք հետ դառնան այս ամեն հեթանոսություններից, կրապաշտություններից, որ մեր ազգը սրա ձեռքը ընկել է իսկապես փորձության ու փորձանքների մեջ։ Եթե քո տանդ մեջ ունես մի բան, որը գուշակն է տվել, որը կախարդն է տվել, ունես քո ձեռքին թելեր կապված, կարմիր թելեր, դու պետք է գնաս, որպեսզի 7 անգամ ինչ-որ աղոթեն, ինչ-որ արարողակարգեր ընդեղ կատարեն, որպեսզի քեզ համար լավ լինի, իմացի, կործանումը մոտ է, փորձանքը մոտ է, հարցակումը հակառակորդի կողմից մոտ է, ինչու, որտև դու կենթանի Աստծուն թողելով ապավինեցիր կուրքերին, ամեն իր, որը քեզ տանում է իրեն ապավինելու, դա կուրք է, ամեն իր, որը քեզ տանում է իր առաջ աղոթելու, դա կուրք է։ Միայն Աստված է արժանի, որի առաջ պետք է հնչի քո աղոթքները, միայն Աստված է արժանի, որից պետք է լինի քո ակնկալիքը ու հավատքը ու սպասումը, ով կասի ամեն, մնացած բոլորը կուրքեր են, ամեն, մենք ծնկում ենք խաչալի առաջ, շատ ճիշտ է ձեր դավանանքը, ինչ է ասում Տիրոջը խոսքը, Եսայա 46-րդ գլուխ 5-7 համարը, ում եք նմանեցնում ինձ, ում եք ինձ նմանեցնում, ասում է Տերը, և ահա, ում եք հավասարեցնում ինձ, ում եք հավասար դարձնում ինձ, ինձ նման եք անում, որ նման լինեմ, ում եք նմանեցնում, ում եք ինձ հավասար դասում, ինձ նմանեցնում եք, այսինքն ինչ որ բաների օրինակով, որ նման լինեմ, ոսկի եք թափում, արծաթ եք կշռում, վարձում եք ոսկերիչ, արեստավարժ մեկին, որ նրանով փոքրատար Աստված շին է, հետո պաշտում ու երկրպագում եք նրան, նրան կրում եք ուսներիդ վրա, այդ արձանները, նկարները, բեռնում եք, պնդացնում եք իր տեղը, և կանգնում է իր տեղը ու չի շարժվում, նրան աղաղակում եք, բայց նա չի պատասխանում, նրան նեղությունը նեղության մեջ կանչում եք, բայց նա ձեզ չի ազատում ու չի էլ կարող։ Ինչ մեծ ամոթ, ինչ մեծ հանդիմանություն է տալի Տերը, ու կարծես բռնում է մեզ մեր ամեն այսպիսի գործողությունների մեջ, ու ամոթն է մեզ մնում, ասում է լսեք, դուք ում եք ինձ նմանեցնում, այդ ինչ եք տեսել, այդ ինչ օրինակ, դուք երբեք ինձ հանդիպե որպես մեծ ու փառավորյալ Աստված, որ ինձ կերտել եք, հենց խոսքի իրենից, միթե հիմարություն ու անմտություն չի հնչում, որ կերթող ու ստեղծող Աստծուն, կերթված ու ստեղծվածը կերթում ու ստեղծում է նրան, ով իրեն է կերթե ու ստեղծե, միթե անմիտ ու հիմարական չի հնչում այս խոսքը, ոնց կարելի է նրան ստեղծել, ով ինքն է մեզ ստեղծել, ոնց կարելի է նրան կերթել, ով ինքն է մեզ մատերով կերթել, ոնց կարելի է նրան շինել, որ ինքն է մեզ շինել։ Պատկերացրեք, հեռուստացույցը, որ մարդը շինել է, հեռուստացույցը վերջապես դառնա ինչ-որ մի բան ու գա ինձ ու քեզ շինի, կամ բջային հեռախոսը, կամ հատակը, առաստաղը, չի լինի այդպիսի բան, ասում է ում եք ինձ նմանեցնում, ու հավասար եք անում, սա ամենամեծ մեղքն է, դուք ինձ հավասարեցնում եք այդ պատկերների հետ,
դուք ինձ հավասարեցնում եք այդ վերջապես գեղանկարի հետ, այդ արվեստի գործի հետ, դուք մտածում եք լուրջ ես հենց այդ եմ, դուք լուրջ հավատում եք, որ ես ընտեղ, այնտեղ ինչ-որ մատուրներում, տաճարներում, ավետարանական, առաքելական այդ նկարների մեջ ես ձեզ լսում եմ, դուք անկեղծ այդպես եք հավատում, Տիրոջը խոսն ասում է, դուք բաներ եք ինչ-որ շինում, կրում եք ձեր ուսերի վրա, հետո դանում եք իր տեղը, պնդացնում եք, հաստատում եք, ու ասում եք անշարժ, լավ, արմատուրաներով, վերջապես հիմքերով, ցեխով, արեստավարժ կերպով ամրացնում ենք, մխում ենք, ու ասում ենք տեղդ մնա, հետո գնում ասում ենք ողորմին մեզ, է որ ողորմեր իրան կողորմեր, չէ որ մեր Աստված մերժեց այս ամենը, չէ որ Աստված սովորեցրեց, որ այն ազգերը, որը դուք գնացիք ու տիրեցիք նրանց երկիրը Իսրայել, նրանք հենց դա էին անում, որ ես նրանց վռնդեցի, չէ որ նրանք դրանով ինձ բարկացրեցին, որ նրանց երկիրը ձեզ տվեցի, չէ որ մենք որպես հեթանոս հայեր պաշտում ենք արձաններ, վերջապես ամեն զոհեր, կերպեր, այս սրանցից էր, որ մենք փոխվեցինք ազգովի, քրիստոնյությունը ընդունեցինք որպես ազգային կրոն, բայց արի ուտես, որ քրիստոնյությանը մեջ նույնպես մարդիկ մարդկային մտցրեցին այս հասկացողությունները, արձանները, պատկերները եւ այլը եւ այլ, ու մարդիկ ոչ թե ուղղակի դրանք ընդամենը պատկերներ են, դրանց առաջ մարդիկ ծնկում են, դրանց առաջ մարդիկ իրենց ցավն ու վիշն են բերում, կարծես Աստված կլսի, ընդհակառակը դիտավորությամբ էլ ասում եմ համարցակ, ասում եմ ամբողջ համարցակությամբ չի լսի, ուզում ես ապացուցեմ, Տերն ասում է, ում ապավինել ես, թող նա էլ քեզ բուժի, սա Աստվածային դիտավորություն է, խրատ, ասում են նրան ես ապավինել, դե թո բուժի, բերան ունի չի խոսում, ականջ ունի չի լսում, աչքեր ունի չի տեսում, ասում են դուք պնդաստում եք իր տեղը, ուզում եք որ նա ձեզ լսի, չի լսի, անհնար է, միթե սա չէ ազգի բոլորությունը, միթե սա չէ մեր ամոթը, որով բարկացնում ենք մեր Տիրոջը, միթե սրանք չեն պատճառը, որ մենք այսօր ունենք մի երկիր, որը ունի իսկապես իր կորուստները, ցավերը, վիշտերը, հարձակումները, ամեն ազգերից ծաղրվելու հեկնելը, ինչու այսօր մեզ գումար են տալի, բայց մենք գումար չենք տալի, ինչու այսօր մեզ իսկապես, այսպես ասենք, վախեցնում են, ու մենք վախենում ենք իմանալով, որ մենք չունենք, որպես մարդկային ռեսուրսներ, պաշտպանություններ, միջոցներ, ուր երեխաներ, ազգը կարիք ունի վերադառնալու կենդանի Աստծո, պաշտամունքը չի ծնվում քարերի, բետոնների, հատակների, առաստաղների մեջ, պաշտամունքը ծնվում է միայն քո ներսում, եթե մի պաշտամունք դրսում է, դա պաշտամունք չէ, եթե մի պաշտամունք տեսանելի երևացող ինչ-որ իրերի հետ է կապված, դա պաշտամունք չէ, պաշտամունքը ծնվում է սրտի ու հոգուտ մեջ, եթե ստեղ չկա պաշտամունք, դա պաշտամունք չէ, մոռացի, եթե ստեղ է, մտքիդ մեջ է պաշտամունքը, դա պաշտամունք չէ, Տիրոջ խոսն ասում է, ինձ մի պատկերի, որտեղ դու ինչ չես տեսել, ինձ մի սահմանափակի ինչ-որ մի արարչագործությանը մեջ, որտեղ ես արարչագործ եմ, արարչագործություն չեմ, սրանք շատ կարևոր են իմանալու և հասկանալու ինչ սիրում է և ինչ չի սիրում մեր Աստված, մեղմ ասած սիրում և չի սիրում, աննշան արձաններ, ներողություն անշունչ արձաններ, ամեն չքայլող ու չխոսող արձաններ, որից Աստված գարշում է, որից Աստված զսպում է, բարի ուղիղ իմաստով, հաճելի բարեր չեն սրանք, եթերային չեն միգուցե, բայց սուրբգրային է, և գրված է երկրորդ օրինաց, 16-րդ գլուխ, 21-22 համարը, ասում է, իմ զոհասեղանների մոտ աստարովներ չտնկես, իմ զոհասեղանի մոտ գեղեցիկ ինչ-որ քարեր չը վերջապես զուլես, քանդակես, ու իմ զոհասեղանների մոտ արձան չդնես, որից քո Տեր Աստվածը զզվում է, եթե այդ արձաններին պիտի աղոթես, ես քո աղոթքը չեմ լսի, եթե այդ արձանների մոտ պիտի աղոթես, ես քեզ կանվանեմ կրապաշտ, դու կուրք ես պաշտում, իսկ ինչ է կուրք պաշտել, շինվածին, ստեղծվածին աղոթել, դա կուրք է, դա լինի անգամ այս գրիչը, ընդամենը այս գրիչը, եթե ես այս գրիչին աղոթում եմ, ես կրապաշտեմ, եթե ես իսկապես աղոթում եմ այս վերջապես, այս գրքին, տետրակին, նշումներին, գրվածքներին, ես կրապաշտեմ, բացի Աստծուց, ինչին ում պաշտես, կրապաշտես, այս կյանքում կամ մեկը, որ արժան է քո պաշտամունքը ընդունելու, նրանունը Տերերի Տեր է, ով կասյամ է, Հիսուս Քրիստոս է, ազատորեն պաշտի նրան, առանց ավելնորդ մտքերի, և այս ամենի մեջ ուզում եմ առաջ գնալ, քույրեր եղբայրներ,
չպաշտպանող, չպաշտպանող, ընդհակառակը վնասող միջոցներ։ Երկրորդ օրինաց, 7-րդ գլուխը ամենաառանցքային համարն է, սա ես կուզեմ մեր մեդիա ծառայողները սա անպայման ֆիքսեն։ Երկրորդ օրինաց, 7-րդ գլուխ 26 համարը, ես այդ տարբեր այսպես, չգիտեմ, տեսանյութերի մեջ բերել եմ օրինակ, եւ նաեւ ուղիղ եթերների մեջ ու նաեւ հանդիպումների մեջ։ Եվ մի գարշելի բան, տունդ մի տար, որ դու էլ նրա պես անիծված չլինես, բոլորովին զզվիր նրանցից եւ շատ գարշելի համարիր նրան, որովհետեւ նա անիծված է, որովհետեւ այն անիծված է։ Մի անիծված իր, տունդ մի տար, որ դրանով քո տունը չանիծվի։ Եթե այսօր ես Եգիպտոս եմ գնացել հանգստանալու, Աստված օրհնի ձեզ, շատ ուրախ եմ, որ գնացել եք։ Կամ գնացել եք ինչ-որ մի տեղ, ու այնտեղ ձեզ առաջարկել են ինչ-որ կուրքեր, չեն ասել կուրքեր, ասել են հաջողություն բերող, բիզնեսը ընդլայնող, առողջությունդ վերջապես պահպանող կամ հիվանդությունից քեզ առողջացնող, ու բերել ես ինչ-որ ասես սուր ականջներով, ինչ-որ գայլա, վագրա, կենթանախառ ինչ-որ արձանիկ, դա եգիպտացների չաստվածն է։ Բերել ես ինչ-որ սիմվոլիկաներ, բերել ես ինչ-որ թարիսմաններ, վզնոցներ, թևնոցներ, ինչ որ բաներ, որ դրանցով իսկապես դու ասում ես տունս հաջողություն, բերել ես ինչ որ հատուկ մոմեր Երուսաղեմից, լուրջ եք ասում, բերել ես ինչ որ այսպեսի, չգիտեմ, պղնձե, լատունե, արծաթե ինչ որ իրեր, ինչ որ ոմնների մոտից, ձերքից, ձեր փոխանցված կամ օծված բաներ, որը աղվակի ասենք քեզ այնպիսի հավատք է ներշնչել, որ սա այսպես ինչ որ մի հոգևորական մեկն է օծե ու տվե, ասում եմ ձեզ, այդ իրերից ձեր կյանք ոչինչ դրական չի փոխվի, ոչ մի սանտիմետր չի փոխվի։ Եթե դուք այդ իրերը 100% կապեք ձեր վրա, փաթաթեք ձեր պարանոցին, ձեր տներում փակցնեք պատերին, ոչինչ չի փոխվի, քույրեր, եղբայրներ, ոչ մի բան, ընդհակառակը մի բան կփոխվի, կվատարանա վիճակը, որտեղ դա անարգանք է կենթանի ասում։ Տիրոջը խոսքը ասում է, եթե դու իմ կողմից արդեն անիծված մի իր, ես ասել եմ դա անեծք է, ինչ որ բանին, որ դու ապավինում ես, բացի ասուց, դա անեծք է, դա կուրք է, ահա թե ինչ է կուրքը, կուրքեր մենք ենք շինում, այդպես է գրված է, ուրիշ աստվածներին չպաշտես, չերկրպագես։ Երկրորդ պատվիրանը շատ կարևոր է, որ այսօր մենք տեսնենք, որ սա արդի է, քեզ համար կուրքեր մի շինում, այսինքն դու ես շինում կուրք, քո դրանն է շինում քո կուրքը, քո աշխատանքը, քո կնոջը, քո ամուսնուն, քո երեխային, քո թոռին, դու շինում ես կուրք, ինչ է կուրքը, ասուց ավելի սիրել, ահա թե ինչ է կուրքը։ Եվ տիրոջը խոսն ասում է տերորդնի, Գոգ ջան, քո տունը վրվեց է մեկ նզովյալ անիծյալ բան չտանես, որպիսի դու էլ նրա պես անիծված չլինես, բոլորովին զզվիր և շատ գարշելի համարիր նրանց, որպիսի դու նրանց պես չանիծվես։ Մի թե անեծք է կարմիր թելը, մի թե անեծք է տան մեջ նկարների առաջ աղոթելը, չէ որ նրանք սուրբեր են, մի թե անեծք է սուրբերին աղոթելը, մի թե անեծք է մարդուց խնդրելը, այո, ասում եմ ձեզ, մեկը կա, որին պետք է աղոթես, նրանունը Հիսուս Քրիստոս է, նրան ու նրանունով, ով կասի ամեն, ուրիշ մնացած բոլոր դեպքերում դրանք կրապաշտություններ են։ Ես ինչ ասում ես տղեն, ամարդ, մեր Գրիգոր լուսավորիչը, ես միգուցե ավելի շատ գիտեմ Գրիգոր լուսավորիչի մասին, քանց դու, բայց իրականում Գրիգոր լուսավորիչը իր սուրբ ընթացքը, իր իսկապես նվիրյալ կյանքը զոհաբերեց, ապրեց, արթնություն բերեց ազգի մեջ ու ննջեց ի Քրիստոս։ Հիմա նա այնտեղ երկնքում վայելում է Աստծո սերն ու ողորմությունը, բայց դու այստեղ Գրիգորին ես աղոթում, որը սուրբ գիրքը չունի նման վարդապետություն, արգելում է, որպիսի մարդը մարդուն աղոթի։ Իսկ այսօր մեր ազգի մեջ որքան շատ են մարդկային ապավինությունները, մարդուն իսկապես դարձնելը որպես մեկը Աստծուն հավասար, Աստծուն աղոթում է մի բան, սուրբին աղոթում է մի բան, այն սուրբին աղոթում է մի բան, մայրամ Աստվածածնին աղոթում է մի ուրիշ բան, այսպես բաշխում եմ, որ մեկի վրա ծանրություն չլինի, միթե սրանք մարմնավոր դրսևորումներ չեն, ասա որ արել ես տենց բան, ասա որ արել ես, միթե այս դեպքերում չէ, որ Աստված էլ չի ուզում լսի մեր աղոթքը, մենք ենք փակում երկինքը, ժողովուրդ,
Մենք ենք մեր գլխի վերևում փակում Աստծո օրհնությունը, այսպիսի սխալներ անելով։ Եթե տանդ ունես հնդկական չաստվածներ, իրենց պաշտամունքի փղերը, ուտը թևանի եսի միջ դինոզաբրերը, այդ կանայք, տղամարդիկ եւ այլը, հանիր ու այրիր, ջարդիր, փշիր, քանդիր, քո տնից հեռացրու անեծքը, ու օրհնություն կգա քո տուն, ողորմություն կգա քո տուն, Հիսուսի անունով եմ ասում։ Առաջինը, չպաշտպանող միջոցները, նալը, անիցյալ անեծքվող, անեծք բերող իրերը, նալը, առաջին, կարող եք գրել, նալը, մուտքի մոտ փակցնելով, ավտոտնակի, մեքենայի մեջ, ապակիապատ, կապույտ, սիրուն, գեղեցիկ, գրավիչ, Հայաստանում անգամ տեսել են, որ մարդու տան վառոդները, այդ սյուները ամբողջը նալով է, նոր մեջ է իր դարպասներն է, դարպասների սյուները նալ է պատկերված, իր գործն է, ինքը գիտի, այն որ ու ոնց մտնես նալի մեջով, տակով ես մտնելու, ուր ենք ասել, ժողովուրդ, իբր թե քրիստոնյա ենք, բացի քրիստոնյական արժեքներից, ամեն իսլամական, մուսուլմանական, բուդայական, չաստվածների, կրապաշների, հեթանոսների, ամեն սովորությունները գործածում ենք, հետո էլ ասում ենք, բա ուր էր Աստված, մենք այսքան զոհեր ունեցանք, մենք այսքան խնդիրներ ունեցանք, երեք բայներ, եկեք այդ հարցը չտանք, ուր էր Աստված, Աստված միշտ իր տեղում է, մենք մեր տեղում չենք, մենք մեր տեղում չենք, եւ գրում է Տիրոջը խոսքը, Սաղմոս 121:8, քո ելնելն ու մտնելը օրհնողը ես եմ, քո տան մուտքը նալը չի, որ պիտի օրհնի, քո մուտքը նալը չի, որ պիտի պաշտպանի, քո ելնելն ու մտնելը օրհնողը Տերն է, երկրորդը, աչքի ուլունգը, չար աչքից պահի, հավատալ սրան, դա կնշանակի թույլ տալ, որ չարը գործի, Աստծո աչքերը մեր վրայից վերցնելով, մենք ինքներս, երբ որ աչքի ուլունգը կախում ենք մեր տանը, մեքենայում, որևիցե մի տեղ, մեր չգիտեմ, խանութում, աշխատավայրում, գրասենյակում, դրանով ուզում ենք ասենք, Տեր Աստված, քո աչքերը պետք չէ ինձ նայի, ես արդեն աչք ունեմ էստեղ, սա ինձ կպաշտպանի, սա կրապաշտություն է, չար աչքից քեզ կպահի, անկեղծ հավատում ես դրան, չար աչքերը կբերի քո կյանքի վրա, եւ գրված է երկրորդ մնացորդած 16:9, քո աչքերը թող ինձ տեսնեն, և քո աչքերի առաջ թող անցնի իմ կյանքը, ալելույա, երրորդը, փուշը, չար աչքը կծակի, փուշը, չարած աչքը կծակի, հատուկ փուշ է, ու հասարակ փուշեր չեն, դրանց կոկոմ էսպես է, շուրջ բոլորը փշեր են, ինքը վերջապես այդ ցողունը փուշեր են, ամբողջը փուշեր են, և այդ փուշը մեզ ինչ-որ չար աչքից պահում է, ասում ենք ինչ անում, ասում է խփում է, ծակում է, չար աչքից կանխարգելում է, միթե այս ամենը հեթանոսություն չէ, միթե այս ամենը իսկապես այն մեծ շարքը չէ անեծքի, որ մենք մեր տուն, գիտեք, փշե բույս պետք չի վախենալ, դա էլ Աստծո ստեղծածն է, բայց փուշ, որից պաշտամունքը, պաշտպանություն ես դու ակնկալում, այս սա է անեծքը, ի՞նչ է փուշը, փուշը անեծքի խորթա պատկերն է, փուշը խորթանշում է Սուրբ Գրքում անեծք, եվ որ Աստված անիծեց երկիրը, ասեց Ադամ, քո պատճառով երկիրը անիծված լինի, որպես խորհուրդ ու նշան է, որ անիծված է երկիրը փուշ և տատասք քո բուսսնի, գաղատացներն ու կողոսացներն ասում է, նա մեր համար անեծք եղավ, փշեպսակը կրելով իր գլխի վրա, նա փշեպսակը կրեց իր գլխի վրա, որպես խորհուրդ, անեծքդ վերցնում եմ ինձ վրա, ես եմ անեծքը վերցնում, ես անեծք լինեմ, դու օրհնություն իմ փոխարեն, այս սա է փշի խորհուրդը, անեծք, իսկ անեծքը վերցնեմ, իմ տուն տանեմ, որ ինձ լավ լինի, ինչ որ մեկը գրել է, իսկ կարելի է եկեղեցի գնալ, ինչի մասն է խոսքը, Երանի թե մեր ամբողջ ազգը օր ու գիշեր գնար բոլոր քրիստոնյական եկեղեցները, ոչ մի անվանում ուղղվածություն չտան, վաղը հարության տոնն է, գնացեք բոլոր, ուր կուզեք, միայն թե Հայր որդի Սուրբ Հոգի դավանվող եկեղեցներ գնացեք, ալելույա, այո, սխտորներ ասեղներով թվենք շատ-շատ է, և ծննդոց 3:17-18 է սա, Եբրայցից 6:8 անեծքի խորհուրդն է փուշը, չորրորդը, թարիսմաններ, դրանցից մեկը 1 դոլարանոցը, բրիլոկները, զարդերը, ինչ-որ բաներ, որ ինչ-որ մեկերն են տվել կամ թու ես գնել ու դրա հետ հավատք ես կապել,
Նաև անգամ ուզում եմ կներեք այս դաշտ ես փորձում եմ չմտնեմ, բայց այսօր Սուրբ Հոգին ասում է, որ մտնեմ, հենց նոր։ Թարիսմաններ քո հարազատներից, որոնք այլևս քեզ հետ չեն, ու հատկապես քո ծնողներից։ Դրանք հիշատակ են, որ դու կրում ես։ Ինչպես ես իմ վզնոցը կրում եմ, երբեմն ի գայթակություն չլինելու ձեզ, երբեմն չեմ կրում։ Իմ հորից հիշատակ է, իմ մոր կողմից նվիրված։ Դրանք ընդամենը հիշատակ են, բայց ես այդ որևէ վզնոցին կամ զարդի վրա անգամ մեկ րոպե ու վայրկյան հույս չեմ դրել։ Հորիցս անցած, հորիցս փոխանցված ինձ կպաշտպանի, ինչի մասն է խոսքը։ Սա անմտություն է, իմ պաշտպանը Տերն է։ Իմ փրկիչը Հիսուսն է, ալելույա։ Խնդրում եմ նման բաների մեջ մի մտեք, դա հիշատակ է, հիշատակ, ուրիշ ոչ մի բան, բայց ոչ պաշտպանող, Աստված է քո պաշտպանը։ Չորրորդը, թարիսմաններ, 1 դոլարանոց։ Բնականաբար այդ 1 դոլարանոցը պետք է այնպես փաթաթվի, որ վրայի բուրգը երևա ու սատանայի աչքը, վերևում այսպես բուրգի մեջ դրված։ Անպայման պետք է այդպես լինի, ու 1 դոլարանոցը մեր երկրում, վերջապես դրամ փոխելու վայրերում, չեմ վերցնում։ Ասում են, մենք այդ դրամը չենք մանդրում, դոլարը չենք մանդրում, ինչու՞, տենց ա։ Ինչու՞, որպեսի շատ լինի կուրքերը։ Դրամը պանակիտ մեջ, մեքենայիտ մեջ, այն վերևը, որ բացում ես ընդեղ դրած, այնտեղ մեջտեղում դրած սովետական մեքենաները, ֆիրմաները տենց տեղ չունեն էլ։ Այսինքն ի՞նչ ա դա քեզ տալի, ես իմ ասում են հաջողություն, մեքենայից գնա դոլարանոցը դիր։ Ի՞նչ ա դա տալի, գիտեք ի՞նչ ա տալի։ Լիքա ձախողումներ, վթարներ, փորձանքներ, փորձություններ, անխաղաղություններ, որովհետև ինչին որ ապավինում ես, թող դա էլ քեզ պահի, իսկ ես ապավինում եմ Հիսուսին։ Նա ամեն անգամ, երբ որ ես մեքենա եմ մտնում, նա իմ մեքենայում այնտեղ է, վստահ գիտեմ։ Երբ որ մեքենա եմ ես նստում, իմ կինը կարող է վկայել, մեծ հաշվով ես աղոթում եմ, ասում եմ, Տեր, քեզ եմ հանձնում այս ղեկը, քեզ եմ հանձնում ճանապարհս, այրունովը ցանկապատիր Հիսուսյանով գնացին։ Ուր էլ գնամ, ինչ էլ անեմ, վստահում եմ Տիրոջս։ Եթե այդ ամենից հետո խնդիր ունենամ, վթար ունենամ, նորից փառք կտամ Տիրոջը, որտեղ ես գիտեմ, նա ինձ հետ է։ Փառք ես Տեր, փառք ես Տեր։ Թող Տերը բացի մեր աչքերը, որը միգուցե կուրացել են, քույր եղբայրներ։ Գուշակություններ, ես շատ հպանցիկ անցնում եմ։ Գուշակություններ, հմայություններ, Եզեկել 13:8 ասում է, ես դեմ եմ գուշակներին, գուշակները 5 կտակարանի օրենքներով պետք է քարկոցվեին։ Պետք է չապրեին, որովհետև Տիրոջ խոսքը շատ խիստ էր դատում, բայց Քրիստոսի շնորհքը այդ օրենքը այլևս չբերեց, այլ ասեց, որ վերջին օրը նրանց դատաստանը խիստ է լինելու։ Առաջինը, ընտանեկան գուշակություններ, այսպես քիչ շրջանակների մեջ, կոֆեի բաժակ նայելը, առաջինը, ապագայի համար ինչ-որ բան իմանալը, ինչ է կոֆեի բաժակ նայելը, չվստահելը Տիրոջը ապագան, չվստահել Տիրոջը վաղը։ Եսայա 45:11-12-ն ասում է, ապագա բաները ինձ հարցրեք, ու իմ ձեռքի գործերի համար ինձ պատվիրեք, այսինքն խնդրեցեք, ես եմ ձեր ապագան կերթողը, ես հավատում եմ սրան, ես այս խոսքերին ուղն ու ծուծովս հավատում եմ, քույրեր եղբայրներ, եւ այստեղ ուզում եմ իսկապես հենց այս խոսքը ասել, որ ամեն կոֆեի բաժակնայելը գուշակություններից մեկն է։ Ամեն կոֆեի բաժակնայելը դա գուշակության խաղ է, բայց մեծ հաշվով այս ամենը իսկապես բերում է մեր կյանք փորձություններ։ Հələ մի հատ խմի, ձևը չեմ սովորացնում, ուղղակի այս ամենը այսպես է լինում։ Հələ մի հատ սիրտդ բացի, մարդը այսպես մատը բերում է, սիրտը բացում է, նայում է, ասում է, օ, ճանապարհներ եմ տեսնում, ճեղքվածներ եմ տեսնում, ինչ որ հարցեր, ինչ որ խնդիրներ, հեսա սենց ա, ու մարդ հավատում ա, ու ինչ որ բան լինում ա, ասում ա, տեսար, հավատացինք եղավ։ Գույրեր եղբայրներ, ոնց հավատաս, այդպես էլ կլինի։ Մենք մի փոքրիկ ձայնս կլսեք, դեռ էկրանը չեք տեսնի, եւ ես կշարնակեմ, գույրեր եղբայրներ, գրված է Երեմիա, կարող եք այս համարները տեսնել, կոֆեի բաժակն այլ է, երկրորդը, շատ լավ, նորմալ է, հա, կոֆեի բաժակն այլ է, երկրորդը, ատամ հատիկը, երեխայի ապագան գուշակելը։ Գիտեք, մեր շատ հոգևորները ասում են, մենք չգիտենք, որ ատամ հատիկը մեղք է, ինչ ասեմ, ժողովուրդ ջան,
ատամհատիկը կատարյալ գուշակություն է, ապագան ես ուզում իմանալ երեխայի, իսկ երեխայի ապագան պիտի վստահեր Տերերի տիրոջը։ Ապագան եմ ուզում իմանամ իմ երեխայի, ատամհատիկը գուշակություն է։ Երրորդը, աղի բլիթը, մի խախտվիր, ներողություն, մի խախտիր տիրոջը, սահմանումը օրդնությունը քո ընտանիք կազմելու համար։ Աստված ավելի լավ գիտի քո սրտին ինչ սիրտ է հարմար, Աստված ավելի լավ գիտի քո հոգուն ինչ հոգի է հարմար, ով կասի ամեն։ Իսկ աղի բլիթը, սրանք ընդամենը գուշակություններ են, որ մենք իմանանք մեր ապագա կեսը ով է լինելու։ Բնականաբար ուտում ենք աղի բլիթը, ջուր չենք խմում և սպասում ենք իսկապես, որ գիշերը ով մեզ ջուր կբերի, նա էլ թող լինի իմ կինը և ամուսինը։ Կներեք անմտությունը։ Եթե անգամ դու տեսել ես ու նրա հետ էլ ամուսնացել ես, միևնույն է, սա դեմ է Աստծո խոսքին, սա գուշակություն է։ Մնացածը դու որոշի։ Հինգերորդը, որը սարսափելի է, ներողություն, չորրորդը, աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Երկրորդ օրինաց 17-ի 3-ից 5 ասում է, երկնքի զորքերին մի ապավինիր և աստղերին մի աղոթիր, դա գարշելի է Աստծո առաջ։ Եսայա 47-ի 13-ը նորից աստղերի մասին։ Քրիստոնյա երկիր ենք, դեռ մենք խոսում ենք այս մանկական և սխալ կերպերը, աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Ինչ ասա նշանակում։ Աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում։ Ասում ես դու ինչ ես, ասում ես կարիճ եմ։ Բա դու ինչ ես, ես գետաձի եմ։ Այսինքն այսօր այդ աստղի տակ ծնվածներին պետք է ասենք, որ տանից դուրս չգան։ Կամ շատ զգուշ լինեն, կարմիր մեքենա չնստեք, դաշտերում ման չգաք, անմտություն։ Կատարյալ անմտություն, քույրեր եղբայրներ։ Ու այս ամենը մարդիկ հավատում են։ Մենք ինչ որ, գիտեք, մեր աստղը Քրիստոսի աստղն է, իմացաք։ Մենք բոլորս ունենք մեկ աստղ, այն աստղը, որը վկայեց, որ փրկիչը ծնվել է, հալելույա։ Մնացած բոլորը գուշակություններ են։ Հինգերորդը, գնալ բախտագուշակի մոտ։ Դուրդ բացում ես սատանայի և կուրքերի առաջ։ Թուխտու գիր անողի մոտ, թուխտու գիր անող, բերեմ տունս, տունս մաքրի։ Թուխտու գիր անեմ, որ հաջողի գործերս, շուտ ամուսնանամ կամ էլ նրանից բաժանվեմ։ Թուխտու գիր անեմ, այս տղային իմ մոտ վերցնեմ, թուխտու գիր անեմ, այս կնոջը գողանամ։ Գիտեք, եթե Հիսուսի այրան պաշտպանությունը չունես, կգործի։ Այդ ամենը կգործի և իսկապես քո կյանքը կկործանի, կխորտակի, որտև թուխտու գրեր են եղել, որ մարդուն մի գիշերվա մեջ սպանել են։ Ու կաս եղբայր էստեղ է ու նաև շատերը կվկայեն։ Ինչեր, որ տեսել ենք ու լսել ենք նաև հարազատներից, որը միամտաբար, սխալաբար և այս ամենը իսկապես չի իմանալով, նաև իմանալով արել են ու հետևանքը կրել են։ Ցավալիորեն, ինչ ցանում ես, դա էլ հնձում ես։ Մի լսեք գուշակներին։ Երեմիա 27:9, գուշակներին մի լսեք, վհուկներին մի նայեք, որ չմեռնեք։ Ղևտացիս 19:31-ը, վհուկներ, որոնք Աստծո մասին չէ, որ ներկայացնում են ձևական, ձև կերպը, բայց իրական կյանք գոյություն չունի։ Աստված տանը նստող մեկերին չունի, որ իր գործառույթները իրականացնի մարդկային ընտանիքներ օրհնելու, դրանք բոլորը վհուկներ ու կախարդներ են, դեմ կեցեք նրանց։ Քրիստոնյա պետություն ենք, բայց այս բոլորը ունենք։ Պետականորեն հեռուստացույցով հեռարձակվող աստղերը հուշումելն են ունենք։ Տեր Աստված, ողորմիր։ Շարնակում ենք, ունայն սովորություններ ու պաշտամունքներ։ Եբրայեցիս 12:29, նա է, Եբրայեցիս 12:29, ինչի մասին է, տրնդես։ Տրնդեսը խոսում է, Եբրայեցիս 12:29 ասում է, միայն Աստված ինքն է կենդանի Աստված, մաշող կրակ է Աստված։ Դրական կրակը, կատարյալ կրակը հենց ինքը Աստված է։ Մնացած բոլոր կրակները պաշտամունքի առարկաներ, կրապաշտություններ են, հեթանոսություններ են, հեթանոսական կերպեր ու սովորություններ են, քրիստոնյական հանդերձով հանդերձավորված։ Տեր Աստված։ Երկրորդ օրինաց 18:10-14, իսկական կրակը, իսկական կրակը, դա միայն հենց ինքը Աստված է, Աստծո Սուրբ Հոգին։ Ինչ է ասում մարդը, տրնդեզը մի առիթ է, որը ասում է, դե մանկական խաղ է, բայց ես դե մանկական խաղ չեմ տնում, լուրջ պաշտամունք է։ 3 անգամ թրջկոտել,
7 անգամ շուրջը պատտվել եւ այս ամենը համակարգված կերպով մտածել, որ ցավերը, վշտերը, անհաջողությունները թափում են կրակի մեջ, սուտ է։ Սատանան խափել է ազգիս 2000 տարի առաջ այս մեռած գործերից Գրիգոր լուսավորչին Աստված օգտագործելով ազգը բերեց լույսի մեջ, խավարից դեռ բաներ ենք մեր հետ բերել ու ասում ենք համատեղեն քրիստոնեությանը հետ։ Չես կարող, որտեղ Աստված ինքն է դեմ այդ ամենին։ Չես կարող, որտեղ Աստված զզվում է այդ ամենից։ 2 տարի է Տրնդեզի օրը, փետրվարի 13-ին, եթե չեմ սխալվում, լինում է երկրաշարժ, գետնաշարժ։ Նախանցած տարի եղավ, այս տարի ավելի ուժեղ եղավ։ Միևնույն է, մարդիկ այդ երկրաշարժից վախեցան, այդ օրը տոնական իրենց հարսանիքներից, հարսանյաց հանդեսներից եւ այլը սրահներից դուրս փախան, երկրաշարժ անցավ, նորից ներս մտան ու նորից սկսեցին շարնակել։ Սրանք բոլորը ազդակներ են, սրանք բոլորը նախազգուշացումներ են, ավելի չարն է գալու, ավելի վատն է գալու, բայց մարդը այդպես չի հասկանում։ Մարդը այդպես էլ չի հասկանում, փոքրիկ Հայաստան կրակներով, օտար կրակներով լեցուն, Տերը ողորմի, Տերը ողորմի։ Երկրորդը այսպես է ասում. Բախտը, բախտս բերեց։ Ինչ է գրված Եսայա 65:11-ը։ Ասում է, դուք մենի կուրքին եւ գատ կուրքին ընծաներ մատուցող նրանց սեղանները նվերներ լցնողներ եք։ Մենին դա բախտն է, գադը դա ճակատագիրն է։ Սրանք իրականից ունային սովորություններ են, ու նաև պաշտամունքներ։ Բախտս բերեց, ինչու՞, գործի ընդունեցին։ Բախտս բերեց, վթար չունեցա։ Բախտս բերեց, մեքենայի տակ չգա։ Բախտը գողանում է Աստծո փառաբանությունը։ Բախտը չբերեց, Աստված օրհնեց։ Բախտը չբերեց, Աստված պահեց։ Բախտը չբերեց, դու էշի ու շան բախտ չունեիր, Աստված ինքն էր քո հայրը, որ քեզ պահեց։ Փառքը մի տուր բախտին, փառքը տուր Աստծուն։ Ճակատագիր է։ Ախպեր ասում է, ես չգիտեմ, բայց մի բան գիտեմ, ինչ գրած աճակատի տենը լինելու է, լուրջս ասում։ Մարդու ճակատին գրած էր, որ ինքը ինքնասպանություն պիտի գործի։ Ինքը չէր ուզում, տենց մեկը բռնես, տարավ իրան շենքից վայր գցեց։ Դուք լուրջ տենց հավատում եք։ Դե ճակատագիր էր, որ ես պետք է այս խախտում անեի, 100 000 դրամ տու գանվե, լուրջ։ Էդ ինչ դաժան ճակատագիր է։ Քույր երեխաներ, Աստված տվել է ազատ կամք։ Երկրորդ օրինաց 30:19-ը, կյանքում մա, օրդնություն անեցք, ձեր արջևը դրեցի, որը ընտրեք, դա էլ թող ձեզ պատահի։ Տեսակ, ճակատիդ ոչինչ գրված չէ, քո որոշման մեջ է, քո որոշման մեջ է կապված ու կախված, թե վաղը ով ես դու, այսօր ով ես դու։ Եթե դու ընտրում ես իսկապես չարիքը, չարիք էլ կգա, ընտրում ես բարիքը, բարիք էլ կգա։ Եվ այս ամենի մեջ ուզում եմ ուղղակի ասել, բախտը ու ճակատագիրը, սրանք կուրքեր են, որ մարդը ապավինում է։ Չորրորդը, երթում, երթվել։ Տիրոջ խոսն ասում է Մատթեոս 5:33-37, այոն այո լինի, ոչ, սրանից ավելին չարից է, սատանայից է։ Մի երթվիր երկնքով, որտև Աստծո աթոռն է, մի երթվիր երկրով, որտև ոտների պատվանդան է, մի երթվիր քո գլխով, որտև հասակդ մի սանցիմ չես ավելացնի, ոչ էլ մազդ սպիտակ ու սև կդարձնես։ Մի երթվեք։ Ով շատ է երթվում, մեծ հաշվով ասում եմ, չեմ հավատում իր ճշմարտախոսությանը, ավելի երկմտում կասկածում եմ, լուրջ եղի, այոտ այո, ոչդ ոչ։ Շարնակում եմ, սիրելիներ, սնահավատություններ, սովորություններ, որոնք իսկապես գողանում են քո պաշտամունքը, խոանոցի դուրը, եթե կարելի է փակեք, սնահավատություններ ու սովորություններ, ղևտացիների, մեր դուրը չէ, խոանոցի, ղևտացիների 20:23-ը այսպես է ասում, ղևտացիների 20:23-ը, սիրելիներ, կարդում եմ, շատ հետարքիր է գրում այս սովորությունների եւ անողների մասին, գրված է այսպես, կարդում եմ, սիրելիներ, ղևտացի 20:23-ը, եւ չգնաք այն ազգերի սովորություններով, որոնք ես ձեր առաջին պիտի քշեմ, որտեւ այս բոլոր բաները արին նրանք, եւ ես զզվեցի նրանցից, եւ ասեցի ձեզ, նրանց երկիրը դուք պիտի ժառանգեք, եւ ես այն ձեզ պիտի տամ ստացված լինելու համար, մի երկիր, որ կաթ ու մեղր է բխում, ձեր Տեր Աստվածն է ձեզ օրհնելու, որ որոշեց, ուղղակի այդ բաները մի արեք։
Այն ինչ որ ազգերը արեցին, այդ սովորություններն ու գարշելի գործողությունները, այդպես մի արեք։ Ղևտացիս 18:30-ը այսպես է ասում։ Ղևտացիս 18:30-ը. Եվ մի եւ իմ հրամանները պահեք, որ ձեզանից առաջ գործած պիղծ սովորություններից չանեք։ Նրանցով չպղծվեք, ես եմ Տերը, ձեր Աստվածը։ Մեր հին հայերը, այսինքն մի քանի հազար տարվա պատմություն ունենալով, մենք 1700 տարի ընդունել ենք քրիստոնեությունը, բայց դեռ մեր նախնիներից եկած սովորությունները պահում ենք։ Հողարկավորության օրենքները, հարսանեկան օրենքները, վերջապես ինչ որ նոր բան գնելու օրենքները, մարդկանց տնից ճանապարելու, հեռու ճանապարից ընդունելու օրենքները եւ այլ եւ այլ, ասում է, նման բաները մի պահեք, որպեսզի ձեր տունը չգա այն ամեն ինչ, որ եկավ այդ ազգերի ու ազգերի իսկապես վրա։ Եվ կարդում ենք շարունակությունը։ Երեմիա 10:1-5-ը այսպես է ասում։ Երեմիա 10:1-5-ը կարդում եմ, սիրելիներ։ Առաջի համարից մինչև 5-րդ համարը գրված է. Լսեք այս խոսքը, որ Տերը ասում է ձեզ. «Ով Իսրայելի տուն, ով Հայաստանի տուն»։ Այսպես է ասում Տերը. «Ազգերի ճանապարհները մի սովորեք. Երկնքի նշաններով մի վախենակ, որտեղ նրանցից հեթանոսներն են վախենում, իմացար»։ Որտեվ ժողովուրդների սովորությունները ունայնություն են, որտեվ անտարի փայտ է այն, որ նա կտրել է արեստագործի գործի ձերքի գործն է, և նրանով իսկապես արծաթ է կշռել ու պաշտել է։ Նրանք կոտրված արմավենների պես են, չեն խոսիլ, նրանք պետք է իսկապես լինեն իրենց կրողները իրենց պես, ով իրենց հավատում է իրենց պես է, ունի բերան չի խոսում, ունի ական չի լսում, ունի աչքեր չի տեսնում։ Ես չեմ ուզում մեռած արձան լինել, ես ուզում եմ ապրող կենթանի կերպով մարմնիս մեջ ապրելով նման լինեմ նրան, ով իմ Տերն է և իմ Աստվածն է։ Սուրբ Գիրքը ասում է, ում որ հավատում ես, դու նրան նման ես։ Եթե դու հավատում ես մեռած արձանի, դու նրան նման ես։ Սա տիրոջը խոսքն է, վերլուծությունն է։ Եվ ինչ է ասում Տերը, ուրեմն սնահավատություններ, ազգային, պապական մոլորություններ ու սովորություններ։ Առաջինը՝ փռշտալ։ Այդքան էլ ճիշտ, մարդը կարող է այսպես ասել, փռշտալ։ Այդքան էլ ճիշտ, սնահավատություն է։ Թութութու, գործերս լավա, բայց որ ասում եմ թութութու, կծում եմ մատս, ոտքիս տակ եմ դնում, սնահավատություն է։ Գիշերը տունը չավլեմ, չմաքրեմ։ Գիշերը տունը տնից աղբը չհանեմ, սնահավատություն է։ Պատարակաղ ընկավ, գթալ ընկավ, կին տղամարդ կգա, շերեփ ընկավ, ես իմով կգա, սնահավատություն է։ Աղթափվեց, կռիվ է լինելու, հավատում ես, կլինի, աղը չթափվի էլ կլինի, կռվի ժամանակ կթափվի աղը։ Սև կատու անցավ, կռիվ կլինի, սնահավատություն է։ Ճամփորդի ետևից ջուր ցանելը, սնահավատություն է։ Օճառը ձեռքից ձեռք չի կարելի տալ, սնահավատություն է։ Հացը թարս մի դիր, սնահավատություն է։ Վրով ընթրան կոլոտ կմնա, դրա համար էլ կոլոտ մնաց, սնահավատություն է։ Մահից հետո մեռացի հոգին 40 օր մնում է երկրի վրա, հատկապես ընտանիքի անդամներին դիվադադար է անում, ամեն օր վախեցնում է, սնահավատություն է։ Աբա ասում, բայց տեսել ենք, դե՞վ ես տեսել։ Հավատացել ես, նա էլ եկել է։ Հավատքով դու կանչել ես։ Գիտեք, որ հավատքը ձգող է, հավատքը կանչող է, սնահավատություններ են։ Եվ այս ամենը ասելուց, վերջացնելուց զատ, ես ուզում եմ շատ պարզ ասել, այս ամենը ընդամենը գովազդն է այն ամեն ինչ, որ մարդիկ հնարամտորեն անում են այս վերջին օրերի մեջ։ Եվ ես ուզում եմ ձեզ շատ պարզ հայտարել և ասել, նման բաները գողանում են մեզանից Աստծո ողորմությունը և օրհնությունը։ Եթե դու լսում ես գուշակին, դու նրա բաժինն ես վերցնում, այն ինչ, որ ինքն է Աստծո առաջ, դու նույն ես լինում։ Եթե դու լսում ես իսկապես Աստծո ծառային, և ընդունում ես, և տիրոջը խոսն ես ընդունելով, հասկանում, ապաշխարում, դու նույն ընթացն ես վերցնում, որ այդ Աստծո ծառան քեզ փոխանցեց տիրոջը անարատ խոսքը։ Ու ես ուզում եմ այսօր քեզ պարզ ասել, եթե դու թուղթու գրեր ես արել, և այդ ամենը նաև հետևանք է բերել քո երեխաների վրա, եթե դու մոմ ես թափել ու վախ ես բռնել, ուզում եմ քեզ ասել, սրանք բոլորը հակառակորդի ձեռքի ձեռագիրն է։ Այս ամենից թող հեռացիր, այս ամենը ձգիր քեզանից, որպեսզի գա Աստծո ձեռքն ու ողորմությունը քո կյանքի մեջ։ Եթե դու ուզում ես անեցքից հեռու լինես,
Քո ընտանիքի վրա, քո բիզնեսի վրա, ֆինանսի վրա գաստորդությունը ուղակի դարձիր դեպի Տերը։ Դարձիր դեպի Աստված։ Մարդիկ ունեն պաշտպանություններ մեքենայի մեջ, ես մեկը իմ աչքով տեսա, շատ տարիներ առաջ։ Ապակից, կապույտ ապակից նալ էր, մեջտեղից խաչ էր, խաչի մեջտեղում էլ աչքեր։ Երրակի պաշտպանություն, որը երեք կողմից էլ հարվածում է այդ մեքենայի, թե ղեկին, թե ուղակի ուղևորներին։ Ինչու՞ որտեվ ում ինչով ապավինես, դու դրա նման ես։ Ես ապավինում եմ Հիսուսին, ուզում եմ լինել Հիսուսի նման։ Օրտնված, լեցված, լցված ու զորացած, երկինքը բացված իմ գլխավերևում։ Երբ որ աղոթեմ, իմանամ, որ նա լսեց։ Երբ որ խնդրեմ, իմանամ, որ կառնեմ, ով կասի ամեն։ Ամեն քո տնից գուշակության իրերը, անգամ նախնիներից եկած ինչ-որ մի պատկերներ, նկարներ, կիսամաշ բաներ, որ դուք դրել եք ինչ-որ տեղ, գնալուց գալուց խաչակնքվում եք, համբուրում եք, սելաֆոնա պատել եք, այդ խեղճին չեք թողում մեռնի, մեռածա, բայց կենթանացնում եք անթա, թարմացնում եք, ինչ-որ բաներ եք, ախ դուք եք իրեն բուժում, ինքը մեռել է, դուք եք իրեն վերականգնում, լավացնում, ինքը էլ չկա, բայց ուզում եք, որ ինքը ձեզ օգնի։ Ասում է, դուք շինում եք կուրքը ու գնում եք ձեր շինած կուրքի մոտ, որի ականջն եք նորոքի, ասում եք, ականջս բուժի, միթե սա անմտություն չէ։ Մարդու ձեր չի շինե այդ թարիսմանը, այդ աչքի ուլունգը, որ վզնոցի պես, թևնոցի պես կրում ես քեզ վրա, այդ ամենը մարդու ձեռքի գործ չէ, բայց դու ուզում ես մարդու ձեռքի գործը քո ձեռքերին բուժի, քո երակները բուժի, քո տրավմները բուժի, քո հոդացավերը բուժի, քո, չգիտեմ, գլխացավերն ու քաղցկեղները բուժի։ Սուրբ ջուր եմ բերե, կցանեմ տունս, կհաջողվի, աման, ես ինչ ասեցիր։ Սպասիր անհաջողությունների, որտև դու Աստծուն բարկացրեցիր։ Հենց սրա արդյունքում է, որ մեր ազգը կորցրեց կարևոր արժեքներ։ Հենց սրա համար է, որ մեր ազգը այդպես է չկողնորոշվեց, հիմա քրիստոնյա ենք անունով, թե քրիստոնյա ենք իրապես սրտով։ Այդպես էլ մեր ազգը չկողնորոշվեց, քրիստոնյա ենք առանց Քրիստոսի գիրքը կարդալու, թե քրիստոնյա ենք իսկապես Քրիստոսի գիրքը ամեն օր կարդալով։ Ինչ քրիստոնյա ես դու, ինչ քրիստոնյա ես դու, հենց դրա հետևանքները դու կունենաս։ Այսօր, եթե այս բոլոր վերանշյալ որևէ մեկ բաներից մեկը դու անում ես, դու քրիստոնյա չես։ Եթե Քրիստոսն է քո հույսն ու ապավինությունը, ուրեմն ինչ գործ ունեն այդ բոլոր իրերը քո տանդ մեջ։ Ուրեմն ինչու ես համբուրում այդ նկարները, ինչու ես աղոթում քո նախնիներին, ինչու ես աղոթում քո կարծյալ սուրբերին, մեկն է աղոթ լսողը, նրա ունը Հիսուս Քրիստոս է։ Մեկն է մարդու աստծո մեջ միջնորդը, նրա ունը Հիսուս Քրիստոս է։ Ազատագրվիր այդ պատկերներից։ Եթե թուղթու գրեր ես արել, բեր աղոթքով քանդենք ու այրենք Հիսուսի անունով։ Տարմի եկեղեցի ու թող քահանաները քանդեն Հիսուսի անունով։ Ում մոտ կուզես տալ, քահանայի մոտ, հովվի մոտ, եպիսկոպոսի մոտ, ում մոտ կուզես, միայն թե հավատքով տար։ Ու թե այդ ամենը քանդվի Հիսուսի անունով։ Գուշակություններ մի արեք, ձեր տունը կքանդեք։ Ամեն թուղթու գրերը անողը անեծք է բերում իր կյանքի մեջ։ Դրանք սատանայական գործողություններ են։ Մի դիմիր մարդկանց, որը իբր քո գաղտնիքները կասեն, ընտանեկան ինչ-որ կարգավիճակները, դիմել ես ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ բաների մարդկանց, որպիսի բացահայտեն քո ամուսինը քեզ դավաճանում է, թե չէ։ Եթե արդեն տեղ ես հասել, ուրեմն դավաճանում է։ Իսկ եթե չէ, ուզում եմ քեզ ասել, այդ ամենը քո տունը կքանդի։ Այս ամենից հեռու մնացեք, սիրելներ, ու վերջին համարը սկզբի համարն է, որ ես պիտի ընթերցեմ ձեզ համար։ Դա գրված է Գործ 7:26-ը, նորից եմ, ներողություն, երկրորդ օրինացը, 7:26-ը այսպես է ասում, որը շատ կարևոր է, որ մեր հայազգը գոնե այս համարները հստակ գիտնա ու իմանա։ Մի գարշելի բան տունդ մի տար, որ դու էլ նրա պես նզոված անիծված չլնես, բոլորովին զզվիր նրանից, շատ գարշելի համարի նրան, որովհետև դա անիծված է, ուզես թե չուզես։ Այդ իրը տունիցդ հանի, եթե տարել ես։ Այդ աչքի ուլունգը հանիր ու շպրտիր, նալը հանիր ու պոկիր ու հեռացրու, հեռացրու փուշը, հեռացրու պատկերներն ու նկարները, որոնց տարիներ շանակ պաշտել ես, սրբանկյունները, մոմավառությունն ու խնկարկությունը, որը մեծ հաշվով դեմ չեմ, բայց եթե դրանք պաշտամունքի ձևն են, առանց դրա չես պատկերացնում քո աղոթքը, ուրեմն քո աղոթքը իրական աղոթք չէ։ Նայիր Հիսուսի աղոթքին, կխնդրեմ, այս ամենը դու լսիր, Հիսուսը աղոթելից
ինչ արեց, կներես, մոմ չվառեց, խունկ չվառեց, նկարներ չփնտրեց, տաճարներ չփնտրեց, նա աղոթում էր իր հորը, այնտեղ նստած, կանգնած, լեռներում, դաշտերում, անապատներում, ամենտեղ, ամենտեղ. Ամենտեղ, քույրեր եղբայրներ, նա իսկապես կարող էր աղոթել ու ոչ մի խնդիր չկար. Աստված լսում էր, Աստված լսում էր. Եվ այս ամենը վերջացնելով, մոտենալով ավարտին, քույրեր եղբայրներ, ուզում եմ ձեզ շատ կարևոր մի բան ասել, շատ կարևոր, որ այն ինչ որ քո տանդ մեջ կա, մի ափսոսիր, եթե շատ գին ես տվել, մեծ արժեք ես տվել, վճարել ես դրա համար, մտածելով որ այս ամենին $50 գումար եմ տվել, Եգիպտոսից եմ բերել, Երուսաղեմից եմ բերել, 150 եմ տվել, գիտես բայց ինչքանն ես կորցրել, հազարները, ու գիտես ինչքան ես կորցրել, որ էլ չես վերականգնի քո առողջությունը, նաև քո իսկապես, չգիտեմ, ընթացքը, հա Լիպո ջան, ուշադիր եղի, նաև քո իսկապես, նաև քո օրդնության իսկապես ընթացքը, կյանքի տևողության ընթացքը, քո առողջությունը, ապրելդ, ընթացք, Տեր Աստված, ես չեմ իմանում, բայց մաշվում եմ ամեն օր այդ իրերի պատճառով, ուրեմն տնիցը տանի, որպեսզի տունդ գա Աստծո ողորմությունը և օրհնությունը, ով կասի ամեն, եթե երեխան նորացնի վրա աչքի ուլունգ ես կախել, մի դեպքը պատմեմ, առանց ինչ-որ միտում ունենալու վախեցնելու քեզ, մի դեպքը պատմեմ, մեր հոգևոր քույրերից մեկը Էրեբունի հիվանդանոցում քույր էր աշխատում, հենց հիմա էլ եկեղեցում է, կարող է ինքնել վկայել, մի երեխա բերեցին հոկտեմբերյանից, բուլավկան կուլ էր տվել, մի քանի ամսական, 7-8, եթե չեմ սխալվում, տարեկան չէր, եթե ճիշտ կհիշեմ, մանուկ, նորացին, բուլավկայի վրա աչքի ուլունգ էր, կախում են մարդիկ, հանդերձի վրա, երեխան խաղացել էր, կուլ էր տվել, միջև իրահատեցին, թոքերը ծակել էր ու երեխան մահացավ, այդ աչքի ուլունգը, որը պիտի պաշտպաներ փոքրիկ հրաշքին, սպանեց, սպանեց, որովհետև մարդիկ սխալ կերպերով ուզում են մեծացնել իրենց երեխաներին, բալես ես թարիսմանը պայի, որ քնությունդ լավ տաս, ենթադրենք լավ տվեց, բայց դրանից հետո իր կյանքը փլուզվեց, քանդվեց, այդ էր ամենը, օրեր առաջ խոսում էի, եւ այս օրերին շատ եմ խոսում մարդկանց հետ, ասում են կյանքս փլուզվեց, մի տեսակ վախերը բռնում են, նևրոզները գալիս են, ստրեսները, դեպրեսիաները, հարց եմ տալի, ինչ ես արել, հեչ բան, հետո մայրը ասում է, նա գնացել է ես ինչի մոտ, նա գնացել է հայ գուշակի մոտ, եզդի գուշակի մոտ, ցիգանի մոտ, գնչուի մոտ, այդ բոլոր ազգերը ես սիրում եմ, որից մեկն էլ ես եմ, հայ եմ, ասում եմ բա, ասում հա մոռացել է, ասում եմ ես բոլորին այսպես եմ ասում, ասում եմ կընդունեք, որ ձեր կյանքի զախողումները հենց դրանց էլ եկել, ասում եմ այո, հենց այդ օրերից են նկատում ենք հակառակորդի հարցակումները. Դադարիր քո խմիչքից, ծխախոտից, դադարիր քո անառակությունից ու հայուանքից, անեցքից, դադարիր այդ բոլորը անելուց ու Աստված քո կյանք, քո տուն կգա Հիսուսի անունով. Ես մերժում եմ իմ ազգի վրա այս բոլոր սնահավատությունները, այս բոլոր կրապաշտությունները, կուրքեր, որը դու շինել ես քո տան բակում կառուցելով, քանդիր մուրճով Հիսուսի անունով, պատկերներ, որը պատկերել է, սուրբերի նկարներ, որոնց քո ընտանիքը աղոթում է, դու ինքդ ես սարքել ու քո ընտանիքը տարել ես դեպի կրապաշտություն, քանդիր, փշրիր, ջնջիր Հիսուսի անունով. Եթե հազարավոր դոլարներ ես ծախսի այդ ամենը ստեղծելու, ուրեմն իմացիր այդ ամենը քեզնից տասնյակներն էլ կգողանա ու կյանքդ կգողանա, մի ափսոսա հրաժարվելու այդ ամենից. Հիսուսի անունով քանդում եմ բոլոր սխալ պաշտամունքները, Հիսուսի անունով աղոթում եմ, որպեսզի քանդվի բոլոր կրապաշտությունները, Տեր ողորմա իմ ազգին, իմ ժողովրդին, որպեսզի այս ամենից հետ կանգնի, գուշակների ճանապարհը չբռնի, վհուկների, կախարդների, ամեն հոգեհարցուկների, ամեն իսկապես հոգիներ կանչողների, ամեն թարիսմանները կրողների, Տեր մերժում ենք այդ ամենը, գիտենք, որ տարիներ, հարյուրամյակներ ու հազարամյակներ քեզ բարկացրել ենք, մի բերանով քեզ պաշտել ենք, բայց մեր կյանքի գործողություններով մենք պաշտել ենք այն ամենին, ինչ որ մենք ենք կառուցել եւ մենք ենք կամեցել, Տեր ողորմություն արա, Տեր ողորմություն արա, քո բարի ձեռքը թող իշնի մեզ վրա, մեր հայ ժողովրդին փրկիր այդ սնահավատություններից, մեր հայ ժողովրդին փրկիր պատկերներ պաշտելուց, ծոցագրպաններում, մեքենաներում սուրբերի նկարներ, իկոնյաներ ունենալուց, այդ նկարները, պատկերները, մի քույրիկ ասում է, այսպեսի փորձանքի եկան, կարեն եղբայր, ասում եմ ինչու, ասում եմ դե գնացել է եկեղեցի, այսքան բաներ գնեցի, բերեցի, բարձի տակ, դոշակի տակ, կարողա դրանցից է, այո, դրանցից է,
Աստված պատկերների մեջ չի բնակվում, որտեվ Աստված չի մահացե, նա մահացավ ու հարություն առավ, ալելույա։ Քրիստոս հարյավ իմեռելոց։ Նա մեռած չի, մեռավ, բայց մեռած չի։ Եթե դու այսօր քո ընտանիքի անդամի նկարը, լուսանկարը փակցնես պատին ու նրա հետ խոսես, թեպետ նա այլևս այսինքն թեպետ նա կենթանի է, դեռևս մահացած չէ, նա տուն մտնելուց կասի, «Էս ինչ ես անում»։ Հո ես մեռած չեմ, նկարի հետ ես խոսում, բան ունես ասելու, ինձ ասա։ Մեր Աստված միշտ կենթանի Աստված ներկա է։ Բան ունես ասելու, հոգուդ մեջ խոսի, նա կլսի։ Պատկերների նկարների առաջ չէ, նա մեռած Աստված չէ, նա կենթանի Աստված է, Հավիտյանս, Հավիտենից։ Տեր, ազգս փրկիր կռապաշտությունից, ազգս ազատիր այս սնահավատություններից, դատարկա բանություններից, դատարկա խոսություններից, հայհոյանքներից, ամեն իսկապես այս սխալ կուրքեր ընթացքը պաշտամունքների վերացված, քանդիր Տեր Հիսուս, ազգս ողորմիր Տեր, այս օրերի մեջ Տեր փրկիր ազգս, մենք վաղը կտոնենք քո հարությունը Տեր, բայց քանիսս կտոնենք սրտիդ համաձայն, դա էլ միայն քեզ է հայտնի, շատերը կտոնեն ոգելից խմիչքներով, շատերը կհարբենան իբր քո հարություն են տոնում, բայց եւս մեղքի վրա մեղք կավելացնեն։ Տեր, կույր աչքերը հայը ժողովրդի բացիր, մոլորյալ սրտերը վերադարձրու, որպեսզի քո իսկապես ներկայությունը կենթանի կերպով մարդը հավատքով ընդունի իր կյանքի մեջ, այլ ոչ թե արձանների առաջ համբուրելով, սնահավատություններ անելով, քարկտիկներ խաղալով, անցքերից անցնելով, ինչ որ տեղերից հետ ելնելով կամ ներս մտնելով չոքեչոք, Տեր ազատիր ազգս այս սնահավատություններից, այս դատարկաբանություններից։ Միակ Աստված, կենթանի Աստված, հոգու և սրտի մեջ պաշտվող Աստված, քանդում եմ կուրքեր ձեր գործողությունները, դևեր հերացնում եմ ձեզ մեր ազգից Հիսուսի անունով, թող չաստվածները վրընդվեն, վեշմեշոքները հավաքեն ու հեռանան Հիսուսի անունով, թող ձեր ցանված սերմերը չորանա, մեր Աստված մարդու ձեռքով շինված իրերի և արձանների ու տաճարների մեջ չէ, որ բնակվում է, Աստված քո մեջ է բնակվում, որ ինքն է քեզ շինել, Տերը ողորմություն անի։ Եթե ունեք փորձանքներ, խնդիրներ, ձախողումներ, անհաջողություններ, եթե ունեք հարցակումներ, հակառակորդի մտնոլորտ ձեր տանը մեջ, ոչ ձեր քնելը գիտեք, ոչ վեր կենալը, Հիսուսի անունով ձեր ձեռքերը տարածեք դեպի Աստուն։ Եթե ունես հիվանդ տեղեր, ցավակյալ տեղեր, ձեռքերը դիր ցավացող տեղի վրա, գլխացավեր, չգիտեմ, քաղցկեղներ, հոդացավեր, ամենը Հիսուսը թող ողորմության Աստված, կենթանի Աստված, ոչ թե արձանների, պատկերների, քարերի մեջ բնակվող, այլ հոգի Աստված, որ քո մեջ է ուզում բնակվի, եթե հավատաս, նրա ողորմությունը կտեսնես քո կյանքի մեջ։ Տեր Հիսուս, աղոթում եմ, որպեսզի մեր տանից հեռացնես ամեն անեծքն ու ձախողումը, աղոթում եմ, որպեսզի այդ ամենի ընթացքը քանդվի, ամենի հետևանքը քանդվի, այդ ուժը, ինչ որ եղել է, անգամ թուղթուգիր, որ դու կորցրել ես, հենց հիմա մարդիկ ասում են կորցրել ենք, թող դրա ազդեցությունը քանդվի ձեր ընտանիքի վրա այդ Հիսուսի անունով։ Դու արել ես դա, որպեսզի պտուղ ունենաս, բայց միջև օրը չունես, աղոթում եմ, որ անեծքը քանդվի, որպեսզի պտղաբեր լինես, աղոթում եմ, որ ձեռնադրվածդ վայրից քաղցկեղը հեռանա, գրիժան հեռանա, հոդացավ հեռանա, միգրեմ հիվանդությունը հեռանա, ամեն զոբը բժշկվի, շաքարը բժշկվի, այրան տոկոսը վերականգնվի Հիսուսի անունով, մազաթափությունը բժշկվի, Տերը ողորմի, Տերը ողորմի, Տերը ողորմի։ Աղոթում եմ քո ձեռքերը, որ դրել ես ցավացող տեղերի վրա, ձեռքերը ստարացում եմ այդ վայրերի վրա և ասում եմ Հիսուս Քրիստոսի անունով, թող այդ վայրերը ջերմանան հիմա։ Եթե կրակի ջերմություն կզգաս, տիրոջը բժշկությունը վերցրու, հենց հիմա, ով հավատում է, թող լսի, խուլը թող լսի, կույրը տեսնի, համրն ու կակազողը խոսի, վարժ Հիսուսի փառավոր անունով։ Տիրոջս անվան մեջ կա մեծ զորություն, կուրքեր հեռացեք Հիսուսի անունով, Հիսուսի անունով ռիգա կրենդրը լորը դեպեշի։ Ուկաց եղբայրս թող աղոթի գրված հոգսերի համար, նամակներ շատ կան, շատ նամակներ այստեղ գրված, թող ամենը հեռանա Հիսուսի անունով, թող այս ամեն ինչ որ դու գրել եք, ինչ որ հենց այստեղ արձանագրել եք, ձեր կամքով թող տիրոջը անունով այդ ամենը քանդվի, Տերորդն Ուկաց ասել, ինչ որ գրված է, ինչ որ էլ գրված չէ, սրտիդ մեջ է, Հիսուսի անունով քանդում եմ, Տերորդն, մի քիչ մոտ արի Ուկաց ասել ու
Հզոր աղոտ բարձրացնենք Տերերի Տիրոջը։ Հալելույա։ Փառք քեզ, Սուրբ Աստված։ Ամենակարող Հայր, փառք ենք տալիս քեզ։ Գովորդու Հիսուս Քրիստոսի անունով աղոթում ենք, Տեր։ Ամեն, Հիսուս։ Որպեսզի քո Աստվածային զորությունը գործի, Տեր։ Այն զորությունը, որ քանդում է հակառակորդի ամեն տարատեսակ գործերը։ Ամեն, ամեն։ Հակառակորդը պարտված է իր ամբողջ զորությամբ, որովհետև դու հաղթող ես, Տեր։ Այո, դու պատրել ես գերեզմանը եւ հաղթական կերպով հարություն ես առել, Տեր։ Եվ դու հաղթող Աստված ես, Տեր, եւ մենք քեզ ենք ապավինում, Տեր Հիսուս։ Աղոթում ենք Տեր բոլոր այն գրված հոգսերի համար, այն կարիքների համար, Տեր։ Ինչ որ կա, Հիսուս, այդ հոգսերը վերառնես, Տեր։ Ամեն, Արթուր, ամեն։ Քո զորությամբ, քո Աստվածային ձեռքը, զորավոր բազուկը, Տեր, թող կոտրի հակառակորդի ամեն կարծրատիպերը, նրա ամեն խստացրած, նրա ամեն կարծրացած այդ իրավիճակները, Տեր, փոխես ամեն իրավիճակը, Աստված։ Դու կարող ես, Տեր, քո մեծ հպումով փոխել ամեն Տեր, այո, մենք քեզ ենք ապավինում, Տեր, հավատքով խնդրում ենք, Տեր, եւ աղոթում ենք, որպեսզի երկինքդ բացես, Տեր, ամեն գրված հոգսերը, ամեն խնդիրները, ամեն դժվարությունները, ամեն հոգսերը, ցավերը, Տեր, ամեն վշտերը, Տեր, վեր առնես քո ժողովրդից, տաս քո իրական խաղաղությունը, Տեր, ազատագրում բերես, Տեր, զորությունը տեն խնդրում, ամենակարող Տեր, դու հաղթող Աստված ես, եւ քո բազուկը, Տեր, ջարդում հակառակորդի ամեն զորությունը, Տեր, դու Տեր ես Տերերի, որտեղ մեկնում ես քո ձեռքը, քո բազուկը, Տեր, այնտեղ կա ազատագրում, այնտեղ կա փրկություն, այնտեղ կա հարցի լուծում, Աստված, մենք կանչում ենք քեզ, Սուրբ Աստված, եւ հրճակում ենք քո կարող, ամենցը թող քանդվի Հիսուսի անունով, Հիսուսի անունով, թող քանդվի ամենցը, Սատանա հեռացի Հիսուսի անունով, մենք միաբան աղոթում ենք, կապում ենք քեզ, վրընդում ենք քեզ, եւ հրճակում ենք, դու բռնված ես, դու բացահայտված ես, եւ ազատագրումը բաց թող Աստծո ժողովրդին, հակառակորդ, դու անելիք չունես Տիրոջ զավակների վրա, օրհնում եմ յուրաքանչյուրիդ Հիսուսի անունով, եւ Տիրոջ այրյան զորությունը թող գործի ձեր կյանքերում, եւ մաքրի Տերը ողորմա, Տերը ողորմա ամեն իրավիճակից, ամեն դժվարությունից, հիվանդությունից, ամեն վիրուսից, ամեն ցավից ու խնդրից, ամեն անեցքից, այն ինչ որ հակառակորդը բռնել է, մենք ջարդում ենք այդ անեսքը եւ անզոր ենք դարձնում Հիսուսի անունով, Տիրոջ ձեռքը թող ազատագրի ձեզ ամեն իրավիճակից ու ամեն սխալ վիճակից, շնորհակալ ենք Հիսուս, փառք քեզ ամեն ժամանակ, ամեն, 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 Տերորդնի հուկասախպեր, շնորհակալ ենք, փառքը ամենակարող մեր Տիրոջը, քույրեր, եղբայրներ, իսկապես այսօր շատ կարևոր մի նյութ էր, որ այս նյութը ես տարվա մեջ գոնե երկու անգամ հաջողացնում եմ խոսելու, որովհետև մեր ազգը սրա մեջ շատ տարված է, շատ մխրճված է, ամեն մեկի աշխատավայրում, ամեն մեկի տանը, ամեն մեկի մեքենայի մեջ կարող ես գտնել կուրքեր, սնահավատության իրեր կամ սխալ պաշտամունքներ, Տերը ողորմություն անի, անգամ այս գիրքը եթե համբուրես բարձի տակ դնես, ասո կամքը չկատարեցիր, ավել լավ է քո կյանքի վերաբերմունքով համբուրած լինես Տիրոջը խոսքը, ընթերցելով եւ լսածը պահելով ու կատարելով, հալելույա։ Օրտում եմ ձեզ, քույրեր, եղբայրներ, վաղը շատ կարևոր օր է, Քրիստոսի հրաշափառ, փառավոր, հարուցյալ տոնակատարությունն է, ասել ինչ, այդ օրը հենց հարություն առավ, իհարկե օրը չէ, այլ իսկապես մեր սրտի տրամադրվածությունը ազգովի տոնել Հիսուս Փրկչի մեռելներից հարություն առնելը։ Ես վաղը երկու եկեղեցներում, Հովտաշենում եւ նաեւ Կոմիտասում, առավոտյան Հովտաշենում 11-ին, երեկոյան Կոմիտասում ժամը 5-ին կմասնակցեմ ու պատիվ կունենամ հարուցյալ Քրիստոսի կենթանի հարության մասին խոսելու երկու եկեղեցներում։ Հրավիրում եմ բոլորիդ ներկա լինելու եւ վերցնելու ձեր բաժին օրհնությունը։ Եկեղեցում են տոնում Քրիստոսի հարությունը, ով համաձայն է թող ասի ամեն։ Միասին լինենք։ Մեր օրհնությունները բերենք Տիրոջը տունը, մեր շնորհակալության աղոթքները, նաև մեր իսկապես ինչ որ կերպ շատ ծախսեր անելու փոխարեն ընծաները, Տիրոջ տանը համար, Տիրոջը փառքի համար, որպիսի Տիրոջ տներ շինվեն ու նորոգվեն, եւ ամեն իսկապես օրհնությունը Տիրոջը տան մեջ լինի պաշարը Հիսուսի անունով։ Թող իր ուզած ձևով տոնենք այնինչ որ ուզում ենք տոնենք, եւ ուզում եմ ձեզ քաջալերել եւ ասել՝ ուրախ սրտով տոնեք, մի տարապեք պատրաստելու, զարմացնելու եւ այլը, Քրիստոսը միևնույն է ձեր սեղաններից ոչ փլավ է ուտելու, ոչ էլ հավգիտ,
ոչ էլ գինին է խմելու։ Դա մեզ համար է։ Բայց մի բան կա, որը Տիրոջ համար է, դա քո անկեղծ պաշտամունքն է։ Գալով եկեղեցի, Աստուն Աստուն տալով։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ։ Մենք օրհնում ենք բոլորիդ ու թող ճշմարիտ վարդապետության խոսք լսեք Հիսուսի անունով եւ միշտ ազատագրվեք նման ամեն սխալ պաշտամունքներից ու սնավատություններից։ Եվ չվախենա, Սատանան քեզ չի կարա վնասի, եթե Հիսուսին ընդունել ես որպես քո Տեր ու Փրկիչը, նա պարտված է քո ոտքերի տակ։ Մի վախեց իրենից, թող ինքը քեզանից վախենա։ Նևրոզն ու դեպրեսիան թող հեռանա դժողքը ու դու ազատվի Հիսուսի փառավոր անունով։ Հալելույա։ Գյումրիում իմ քույրիկի համար եմ աղոթում, որ իր որդու համար լացելով մենք աղոթեցինք օրեր առաջ, որը գերի է, որ Տերը վերադարձնի եւ բոլոր գերիներին վերադարձնի։ Մեր զինվորներին է պահի Ղարաբաղը, Արցախը պահի ու պահպանի։ Սիրելներ, նաեւ մենք շինում ենք Տիրոջը տունը, օրհնում եմ բոլորիդ՝ Արթուր, Լուսինե, Անի, Վահան, Գոհար, Նարինե, Լիլիթ քուրս, բոլորիդ շատ սիրում ու գնահատում եմ, անկեղծ եմ ասում, Ռուզաննա, Տեր օրհնի, Սուսաննա, վերջապես բոլորիդ Աստված թող պահի ձեզ, Ալինա, Աստված օրհնի։ Մենք շինում ենք Տիրոջը տունը եւ օր-օրի ամեն բան ավելի դժվար է դառնում, շինանյութը թանգանալը, դժվար ընթացքը, միգուցե անգամ արեստավորներ ճարելը, բայց չենք հանձնվում, առաջ են գնում։ Այսօր եղբայրները, տասնյակ եղբայրներ այստեղ բետոնապատում արեցին, վերջապես տարբեր աշխատանքներ, տարբեր գործողություններ, Տերը օրհնի բոլորի վարձքն էլ տա։ Եթե քո սրտում կդրվի Տիրոջը շինարարությանը, տան շինարարությանը մասնակցես, չգիտեմ, ցեմենտով, քարով, ավազով, շատ նյութական ընթացքով, որպեսզի պարտնել մարենք, միայն կօրհնեմ քեզ Հիսուսի անունով։ Եթե այդ ամենը անում ես Տիրոջը համար, իմ շնորհակալությանը չես սպասի, բայց ես կասեմ, եւ նույնը որպես հովիվ, Տեր օրհնի նաեւ իմ զորավոր քրոջը, Մարետա քրոջս Ֆրանսիայից, Աստված թող օրհնի, Գայանե քույրիկին, Արթուրին, Լիաննային, Ջամֆիդայից, Ալվարդ քրոջս իմ զորավոր, Ալինա քրոջս իմ զորավոր աղոթող, Տերը օրհնի քեզ, Տեր օրհնի քեզ, Արմինե քրոջս այն թափից, բոլորից շատ եմ սիրում, քույրեր, եղբայրներ, օրհնում եմ ձեզ ու վաղը կհանդիպենք ու ձուկը կրվասե, ասում եմ ձուկ կրվասնենք, Տիրոջը կփառաբանենք։ Եթե անգամ ձու էլ կրվասնես, ուտելու նպատակով, օրհնում եմ ձեզ Լիաննա քույրս, Լիաննա ջան, Ռուսաստանում, կարոտել ենք ձեզ շատ։ Արտակ եղբորը օրհնում եմ, Գայանե քույրիկիս եմ օրհնում, Գայանե քույրս օրհնված լինես, զորավոր, զորավոր, զորավոր հոգի։ Օրհնում եմ իսկապես բոլոր վայրերը, որտեղ Տիրոջը անունն ենք փառավորում, թող Տերը օրհնի ձեզ, պահի ու պահպանի, գալիք շաբաթը լեպլեցուն է ժողովներով ու ծառայություններով եւ առաջ Աստված նաեւ վայք ու զարիթափ այցելությունով։ Արսեն ջան, օրհնում եմ ձեզ Հիսուսի զորավոր ու սուրբ ու թանկագին անունով։ Լավ մնացեք, խաղաղ գիշեր ու խաղաղ ու բաց երկինք Հայաստան աշխարի վրա, ամեն։